Gotun, ATV Yeterum stăniți, herun e umex, sumeng ais nor Yetera Shorjana. Gitec vor tegiți, Argentina e linelue, șate takshkira, în pesor, horurcem ta, pohele alică. Սիրելի հեռուստատիտողներ, ծանոթությունը Արգենտինայի հետ ես սկսում եմ Իգուասու ջրվեժներից, բայց որպեսզի մեր ծրագիրը լինի էլ ավելի հետաքրքիր, ես սկսում եմ իմ նկարանումները Իգուասու ջրվեժը նկարելով Բրազիլիայի կողմից, այսինքն այսօր ամբողջ օրը մենք ձեզ հետ միասին կծանոթանանք այս կողմի բոլոր հետաքրքիր վայրերին եւ ջրվեժը կտեսնենք Բրազիլիայի կողմից, իսկ դրանից անմիջապես հետո կտեղափոխվենք Արգենտինա ու կտեսնենք ջրվեժները այն կողմից, մնացեք ինձ հետ, սպասում է շատ հետաքրքիր եթեր. Իմ զբոսավարը տեղում է, ողջույն! Ողջույն! Շատ ուրախ եմ ու շատ շնորհակալ, որ այսօր հանդիպեցինք, միանգամից կլինեմ անկեղծ ու կասեմ, որ ես առաջին անգամը չէ, որ ջրվեժները տեսնելու եմ Բրազիլիայի կողմից, բայց Արգենտինայի կողմից դեռ չեմ հասցրել տեսնել եւ այսօր հենց այդ օրն է։ Ներկայացնենք մեր հեռուստատիտողներին, ինչ պուրակ է սա։ Իգուասուի ազգային պարկում ենք մենք հիմա, ու այստեղ որևէ բան պատահական չէ արված կամ կառուցված։ Քեզ կարող է թվալ, թե օրինակ լողավազանի հատակի գույները որևէ սկզբունքով չեն ընտրել, մինչդեռ այստեղ անգամ այս գույներն իմաստ ունեն։ Դրանք տեղաբնակների ամենասիրելի երանգներն են։ Հետևաբար ազգային պարկում պետք է անպայման տեսանելի լինեին։ Գիտեք, ես գիտեմ, որ Արգենտինայի բնակիչները եւ Բրազիլիայի բնակիչները միշտ վիճում են, նրանք ասում են Իգուասուն մեր կողմից է շատ գեղեցիկ, իսկ բրազիլացիք ասում են մեր կողմից։ Այ հետաքրքիր, դուք վստահ եմ երկու կողմից տեսել եք, որ կողմից են ջրվեժները էլ ավելի հրաշալի։ Այո, այս կռիվը հավերժ է, անկեղծ ասեմ, իհարկե ջրվեժն այնքան տպավորիչ ու հրաշալի է, որ ցանկացած կողմից էլ գերում է ու դառնում մի երևույթ, որը տեսնելուց հետո այլևս երբեք չես մոռանա, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ ամեն մի երկիր Իգուասուն իրենն է համարում, հետևաբար նաև վստահ է, որ այն գեղեցիկ է հենց իր կողմից։ Իսկ ես բոլորին եմ խորհուրդ տալիս, որ եթե ունեք ժամանակ ու հնարավորություն, ապա տեսեք բնության այս հրաշքը երկու կողմից, այն ամեն կողմից, յուրովի է գերելու։ Եվ այստեղ ամբողջությամբ պուրակի քարտեզն եմ տեսնում եւ ներկայացված է, թե ինչ կարելի է այստեղ տեսնել։ Իրականում պուրակը շատ-շատ մեծ է եւ ջրվեժներից բացի այստեղ շատ բան կա տեսնելու։ Ինչպես գիտեք, աշխարհի նոր 7 հրաշալիքներից մեկը Իգուասու ջրվեժն է համարվում։ Հենց այդ մասին է վկայում այս ցուցափեղկը։ Իհարկե սա շատ մեծ պուրակ է, ինչպես տեսնում ես, քարտեզում ամեն բան մանրակրկիտ է պատկերված, այս ազգային պարկն ասես առանձին մեծ քաղաք լինի, ոտքով տեղից տեղ գնալը շատ ժամանակ կխլի, այնպես որ պուրակում գործում են ավտոբուսներ, որոնք հատուկ երթուղիով են շարժվում, դրանք մի կետից բերում են մինչև մյուսը, հետո փոխում ես ավտոբուսը, նստում մեկ ուրիշը, որ քեզ տանի ուղիղ ջրվեժի մոտ, այստեղ դու պետք է ստանաս հատուկ հագուստ, այն քո հագուստի վրայից կկրես, որ ամբողջովին ջուր չդառնաս, հիմա գնանք, գնենք տոմսերն ու արդեն սկսենք մեր էքսկուրսիան ու բացահայտումները։ Իդեպ սա իմ ամենասիրելի հատվածն է, դուք չեք պատկերացնում ինչ գեղեցկություն է լինելու հենց այստեղ, բայց դա կտեսնենք միասին մի փոքր ավելի ուշ, չեմ համբերում, արագ գնանք, գնենք տոմսերը ու անցնենք ներս։ Խնդրեմ, ընտրիր քո երկիրը։ Իդեպ հեռուստատիտողներին ներկայացնենք ինչ արժե 1 տոմսը։ Այո, իհարկե, լատինական փողով այն կարժենա 100 ռեալից մի փոքր քիչ։ 97 կարծեմ։ Ահա։ Եվ վճարումը կատարենք իհարկե American Express Gold Card-ի միջոցով։
սիրելի հեռուստադիտողներ, գիտեք ինչ, այո, գուցե աշխարհի ամենահայտնի ջրվեժը Նիագարան է, իսկ ամենահսկայականը Վիկտորիան, բայց ես վստահեցնում եմ, որ երբևէ որևէ մեկը հակառակում ինձ չի համոզի, քանի որ ինձ համար աշխարհի ամենագրավիչ, ամենացնցող և անմոռանալի ջրվեժը իհարկե Իգուասուն է, այն հզոր է ու զորեղ. Երբ կանգնած ես դրա առաջ, հասկանում ես, թե որքան ամենակարող է մայր բնությունն ու ինչքան փոքրիկ հյուլ է մարդ արարածը։ Ասում են Միացյալ Նահանգների առաջին տիկիններից մեկը, Էլեանորա Ռուզվելտը, երբ առաջին անգամ Իգուասու ջրվեժի առաջ է հայտնվել, բացականչել է «Խեղճ Նիագարա»։ Այո, այս տեսարանի առաջ բոլորն էլ խեղճանում են։ Ջրվեժի բարձրությունը 64 մետր է, այն մոտ 275 ջրային հոսանքների արդյունք է, իսկ ձգվում է ջրվեժը 2700 մետր լայնության վրա։ Այս ջրվեժի ամենաբարձր կետը շատ խորհրդանշական անուն ունի, կոչվում է Սատանայի կոկորդ, ու երբ կանգնած ես Իգուասուի առաջ ու լսում ես դրա հզոր ձայնը, հասկանում ես, թե ինչու են հենց այս անունով կնքել ջրվեժի ամենահարուստ հատվածը։ Առաջին վայրկյանները, երբ տեսնում ես Իգուասու ջրվեժները, արդեն մի անգամից ասում ես, «Էս ինչա, հնարավոր չի նման գեղեցկություն աշխարհում լինի», բայց սիրելի հեռուստադիտողներ, սա դեռ սկիզբն է, շատ զարմանալ պետք չէ, չնայած որ այն ինչ տեսնում ենք հենց հիմա, ուղղակի ֆանտաստիկ է։ Այո, ֆանտաստիկ է, այստեղ ամեն բան այնքան գեղեցիկ է, որ մարդիկ, երբ հայտնվում են ջրվեժի առաջ, ուղակի կարկամում են, համրանում ու էլ չեն գտնում որևէ հարմար բառ, որով կարողանան նկարագրել այն ամենը, ինչը փրված է իրենց աչքի առաջ։ Իրականում այս ջրվեժներին տեղացիները անուններ են տվել։ Մենք հիմա Իգուասուի բրազիլյան կողմում ենք, ամենաջրառատ ջրվեժներից մեկը կոչվում է Մարիա, մյուսը Թերեզա։ Այս տեսարանը հաճախ կարող եք հանդիպել համացանցում, բայց ասեմ ձեզ, որ մեր ջրվեժը նաև ֆիլմի հերոս է։ Եթե հիշում եք, Ռոբերտ Դենիրոյի ու Ջերեմի Այրնսի մասնակցությամբ ֆիլմում այս կադրերը շատ են հանդիպում։ Ես գիտեմ, որ Իգուասու ջրվեժները աշխարհի ամենաբարձրը չեն, բայց ամենախիտն են, ճիշտ գիտեմ, չէ՞։ Այո, այո, իրավացի ես, ամենաբարձրերը չեն, բայց սրանք ամենախիտն ու ամենալայնն են ըստ դասավորվածության, այսինքն, անգամ ամենաջրառատ ու ամենաբարձր ջրվեժները այսքան լայն տարածված չեն, միջինում 82 մետր բարձրության են հասնում ջրվեժները, դե իսկ ամենահայտնի հատվածը, որը կոչվում է Սատանայի կոկորդ, 90 մետր բարձրություն ունի։ Այս ցուցանիշները աշխարհի համար ռեկորդային չեն, իսկ այ լայնության առումով դրանք ռեկորդ են սահմանում։ Ես գիտեմ, ամիսներ առաջ դեպքեր էին այստեղ տեղի ունեցել, ջուրը այնքան շատ էր, որ պուրակը կարծես թե փակել են, այ պատմեք, ինչ էր տեղի ունեցել այստեղ։ Այո, իրավացի ես, ջրերը վարարել էին, սովորաբար վարկյանում 1500 խորանարդ ջուր է հոսում ջրվեժում, բայց այս պահին ջուրը հոսում է վարկյանում 1900 խորանարդ ցուցանիշով, իսկ պատճառն այն է, որ ընդամենը 3 ամիս առաջ ջրերն այնպես էին վարարել, որ հոսքը հասնում էր վարկյանում 2900 խորանարդի, պատկերացնում ես չէ, թե ինչ կործանարար ցուցանիշ է սա, այդ պատճառով էլ պուրակը չէր գործում, որովհետև մարդկանց կյանքի համար դա կարող էր աղետաբեր լինել։ Հենց հիմա ATV հեռուստալիքի հեռուստադիտողներ ասում են, լավ Վարդան, ինչպես ես ասում, սա գեղեցիկ չէ, չէ, այդպես չեմ ասում, սիրելի հեռուստադիտողներ, ես նկատի ունեմ, որ այն ինչ տեսնելու են գրոպեներ հետո, զարմացնելու է 100 միգուցե 200 անգամ ավելին, իսկ այս պահին ուզում եմ դուք վայելեք այս գեղեցկությունը, որը հենց հիմա մեր առջև է։
Ասացիմ, ես ինչա, տեսնում եմ ջրվեժները, ասացի ոչ առաջին անգամ, բայց ամեն անգամ զգացողությունները տարբեր են ու ամեն անգամ զարմանքս էլ ավելի մեծ։ Այո, քեզպես շատ հյուրեր ենք ունենում, ովքեր առաջին անգամ չէ, որ գալիս են այստեղ, բայց նրանք ամեն անգամ այնպես են արձագանքում, ասես հենց նոր տեսան այս հրաշքը։ Բնության այս անձեռակերտ հրաշքը գրավում է, հրապուրում ու կարելի է ասել, նաև հիպնոսացնում է։ Նման զգացողություն են ունենում հատկապես այն մարդիկ, ովքեր գալիս են ջրվեժի մոտ այն ժամին, երբ արևը կոնկրետ անկյան տակ է ու ճառագայթները սկսում են արտացոլվել ջրերի մեջ, ստեղծելով գեղեցիկ ծիածաններ, ու այդ ծիածանները ձգվում են 2700 մետր լայնության վրա։ Բնականաբար բնության այս խաղերը հարյուրամյակներ առաջ են տեղի ունեցել, ու այն, ինչ ես հիմա պատմում եմ, մի քանի նախադասություններով դարաշրջաններ է ներառել, բայց դրանից նրա հմայքը չի քչանում։ Իսկ որն է լավագույն սեզոնը այս ջրվեժները այցելելու համար։ Ամենալավ սեզոնը սեպտեմբերի վերջն ու հոկտեմբերի սկիզբն է։ Սա մեր գարունն է։ Հենց այդ ժամանակ են ամենամեծ թվով զբոսաշրջիկները այցելում մեր երկիր ու գալիս են ջրվեժով հիանալու։ Իրականում Պուրակի թագուհին բնականաբար իգուասուն է, բայց այստեղ տեսնելու ու վայելելու շատ բան կա։ Երբ գալիս ես ջրվեժի մոտ, պետք է օրդ այնպես պլանավորես, որ մի ամբողջ ցերեկ ու երեկո անցկացնես այգում։ Ավելի շուտ գնալ չես ուզի ու իմաստ էլ չի ունենա։ Բայց ես գիտեմ, այս անտառներում կան նաև բավական վտանգավոր կենդանիներ, որոնք կարող են ուղղակի ամեն վարկյան հանդիպել այս պուրակ այցելող հյուրերին։ Յագուարներ, գիշատիչ կատվազգիներ, վտանգավոր սողուններ ու մողեսներ, եւ անգամ արջեր։ Էլ չեմ ասում, որ կապիկների ամենաչարաճճի տեսակներն ու ավելի քան 800 տեսակի թիթեռները եւս ապրում են հենց այս անտառներում։ Այո, այդ ամենը այս կողմերում կարող ես հանդիպել։ Ես հուսով եմ առանձնատուկ օցերին մենք այսօր այս պուրակում չենք հանդիպի, որովհետև մեր գլխավոր նպատակը իհարկե ջրվեժներն են, որոնք ամեն րոպե էլ ավելի գեղեցկանում են մեր աչքին։ Ցանկանում ես հայտնվել Արգենտինայում կամ Բրազիլիայում կամ որևէ այլ երկրում, ինչ է քեզ դրա համար հարկավոր, ուղղակի դիմել Վարդան Travel, այցելելով Խորենացի երկու։ Ես վստահեցնում եմ, իմ աշխատակիցները լավագույնս կկազմակերպեն ձեր ճանապարհությունը։ Իդեպ բոլոր զեղչերին առաջինը ծանոթանալու համար ուղղակի միացեք մեր Telegram ալիքին գրելով Վարդան Travel։Ասում էի, չէ, զգուշացնում էի, չնայած որ մենք դեռ կմոտենանք ավելի մոտ այն հատվածին, բայց այստեղից եւս տեսեք ինչ գեղեցկություն ա մեր առջե, բոլորը նկարվում են, բայց ես ստիպված եմ նրանց խանգարելու ձեզ հետ միասին, որովհետեւ մենք պետք է մեր հեռուստադիտողներին պատմենք, ինչ հատված է սա։ Այ հիմա սիրելի Վարդան, ամբողջ կոկորթով կարող ես բղավել, գիտես ինչու, որովհետև մենք հենց հիմա կանգնած ենք Սատանայի կոկորտ կոչվող հատվածի առաջ։ Սա ջրվեժի ամենակատաղի, ամենալայն ու ջրառատ հատվածն է։ Հենց դա է պատճառը, որ այս հատվածը կոչվել է Սատանայի կոկորտ։ Ջրերն այստեղ այնպիսի շարաչյունով են թափվում ներքև ու բախվում շրջապատող լեռներին, որ թվում է, թե Սատանայի գորգորոցն ես լսում։ Ես գիտեմ, որ զբոսաշրջիկները այնքան տարված են ամեն կողմից նկարվում, որ վերջերս զբոսաշրջիկներից մեկը հանկարծակի ներքև է ընկել եւ մահացել։ Ցավոք, անծայրացիր գեղեցկության տխուր կողմն է դա։ Այո, երբ մարդիկ հայտնվում են այս կամրջակի վրա, որտեղից ամենից գեղեցիկ տեսարանն է բացվում ու ջրվեժը շատ մոտ է թվում, գլուխները կորցնում են ու մի տեսակ մոռանում տարածության ու ժամանակի մասին։ Նման դեպքերը ոչ հաճախ, բայց լինում են։ Ամեն դեպքում գլուխը կորցնել չարժե։ Ես միշտ նշում եմ, որ սա այն կարևորագույն վայրերից մեկն է աշխարհում, որ յուրաքանչյուրը գետքյանքում մեկ անգամ պետք է այցելի, եւ ես այսօր այստեղ եմ, որպեսզի նկարանեմ ձեզ, ցույց տամ եւ վստահեցնեմ ձեզ դրանում։ Մենք արդեն մոտենանք ավելի մոտ այն հատվածին ու տեսեք ինչ է մեզ սպասում արդեն վարկյաններ անց։ Գնանք, չեմ համբերում երբենք հայտնվելու այն կամրջի վրա։ Այո, գնանք, իհարկե։
Ահա եւ իմ խոստացած տեղը, սիրելի հեռուստադիտողներ, Կամուրջը, որտեղից բացվում է ֆանտաստիկ տեսարան։ Իհարկե վարկյաններ հետո մենք կհայտնվենք այս կամրջի վրա։ Այսինքն առջևում, ձախ կողմում, աջ կողմում, ներքևի հատվածում ամենուր ջուրա եւ մեջտեղում դուք։ Մենք հենց հիմա հասել ենք մեր էքսկուրսիայի ամենահամեղ ու քաղցր կետին։ Սա մի տեսարան է, որի մասին խոսելն անիմաստ է։ Այնքան պետք է տեսնես ու քո սեփական տպավորությունները հավաքես դրա մասին, կամ ուղակի հաշտվես այն մտքի հետ, որ աշխարհում կա հրաշալիք, որն այդպես էլ ցավոք չես բացահայտել։ Գիտեք, ես հիշում եմ առաջին անգամ, երբ հայտնվեցի հենց այս կամրջի վրա, ես չէի հավատում աչքերիս։ Իսկապես, միգուցե հերուստայի էկրանից այն կողմ շատ գեղեցիկ է եւ ես վստահ եմ, շատ գեղեցիկ է, բայց երբ դուք ինքներդ հայտնվում եք այստեղ, տեսնում այս ամենը սեփական աչքերով, զգում այդ քամին ու հզորությունը, դա իհարկե հերուստայի էկրանից այն կողմ փոխանցել անհնար է։ Տեսնում եք ինչքան մարդ կա այստեղ, բոլորը շտապում են մի գեղեցիկ լուսանկար այստեղ ունենալ, դե պարզա եկել, ասել են Բրազիլիա, Իգուասու ջրվեժները տեսնելու այստեղ մի գեղեցիկ նկար ունենալու համար, բայց ուզում եմ տեսնեք ինչ տեսարան ամեր առջև։ Այո, հիմա մենք Բրազիլիայի կողմից ենք բացահայտում ջրվեժը, ու կարծում եմ, թե դու, թե քո հեռուստադիտողները արդեն հասկանում են, որ այն հավասարապես գեղեցիկ ու տպավորիչ է, որտեղից էլ որ նայես դրան։ Իգուասու գալու համար մի քանի կարևոր կանոնի պետք է հետևես։ Ինչպես արդեն քիչ առաջ ասացի, նախ պետք է զգոն եւ ուշադիր լինես, որ հանկարծ ջրվեժ այցդ պատուհաս չդառնա, ու վերջին բանը, որ կյանքումդ տեսնես, Իգուասուն չլինի։ Հետո բոլոր եկողներին խորհուրդ է տրվում անպայման վերցնել այս անձրևանոցներն ու միայն դրանք հագնելուց հետո գալ ջրվեժին այսքան մոտ։ Հակառակ դեպքում մինչև ոսկորներդ կթրջվես։ Սա կարծես թե ամենա հզոր վայրն է, որտեղ ամենա շատ ջուրը կարելի է, չէ՞ տեսնել։ Այո, այո, սա հենց ամենա ջրառատ հատվածն է, այդ է պատճառը, որ ձայնն այսքան բարձր ու խլացնող է։ Բացի դա, այս հատվածում մենք իսկապես շատ մոտ ենք ջրին, ինքդ էլ զգում ես, որ անընդհատ թրջվում ես։ Քամին այստեղ առաջանում է ոչ թե օդի խաղից, այլ ջրի հոսքից։ Իդեպ տեսակ վաղ առավոտից ինչ եղանակ է այստեղ Բրազիլիայում, այս պահին եւս ոչ մի ամպ չկա, բաց երկինք, նույնիսկ քամի չկա, բայց երբ հայտնվում ես այս կամրջի վրա, տպավորություն է, որ ցունամի է սկսել, որովհետև այս հզորությունը ջրի քամ ու գալիս է քեզ վրա, եւ դու լիարժեք արդեն հասկանում ես, որտեղ ես հայտնվել այդ պահին։ Ջուրը գնում է ու հայտնվում նոր ջրվեժում։ Իդեպ նայիր այն կողմ, հենց քո պատվին ինչ գեղեցիկ ու վարձիածան է ծնվել։ Քանի որ ես դեռևս չեմ հայտնվել Արգենտինայում, այսինքն հենց այն կողմում, որը իմ առջևում է, սա արդեն Արգենտինան է, որտեղ հաջորդ ծրագրի ընթացքում ես հայտնվելու եմ եւ տնից հեռու շրջանակներում ցույց եմ տալու ձեզ ինչպիսին է տեսարանը այն կողմից։ Ասացեք, ինձ խնդրում եմ, Արգենտինայի հյուրերը որ հատվածից են հետևում ջրվեժին։ Արգենտինայի կողմից ամեն բան երևում էր ամենաբարձր կետից, որովհետև ժամանակին այնտեղ կամուրջ կար, որը տեղակայված էր հենց վերևում։ Մեր զրույցի ընթացքում քեզ պատմեցի, որ 3 ամիս առաջ այնպիսի ջրհեղեղ էր, որ մեծ ավերածություններ բերեց։ Արդյունքում նրանք այս պահին զրկվել են դիտակետից, այդ պատճառով էլ հիմնականում գալիս են Բրազիլիա, որ տեսնեն ամենագեղեցիկ տեսարանները։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին ջրի կաթիլներ կարող են լինել նույնիսկ ձեր հեռուստաէկրաններին, եւ դա նորմալ է, որովհետեւ այստեղ նկարանումներ կազմակերպելը շատ դժվար է, եւ ջուրը անվերջ խանգարում է ու հայտնվում է տեսախցիկների վրա, բայց ես կարծում եմ, այս ջրի կաթիլները այլ ավելի էֆեկտիվ են դարձնում մեր տեսանյութը, զգում ենք այն ամենը, ինչ հենց հիմա զգում ենք մենք, բայց մենք հիմա քայլելով մոտենանք ամենակենտրոնական հատված, ու տեսեք ինչ տեսարան է մեր առջև բացվում։
Երբ վերևից ես նայում ջրվեժին, պարզ է դառնում, թե ինչպես է լեռը ճեղքվել, ինչպես է ժայթքել լավան ու ինչ ուղղությամբ է այն հոսել։ Այդ ամենը վերևի կադրերում շատ ավելի տեսանելի է։ Ժամանակին կրակե գետեր են հոսել, հիմա ջուրն է հոսում ու թափվում ժայռերից։ Այն ահռելի ուժ է, որ իր ճանապարհին չի խնայում որևէ մեկին ու որևէ բան։ Այն վերցնում է ամեն ինչ ու չի խնայում ոչինչ։ Բայց դե գիտես ինչ, Վարդան, այս հեքիաթը վայելելու համար պետք է ռիսկի դիմել։ Գիտեք, տեսարանները զարմացնում են, ես ուզում եմ դուք սիրել հեռուստադիտողներ ուշադրություն դարձրեք, տպավորություն եմ, որ ծիածանեմ, բայց կարծես թե ոչ, ինչ է սա։ Դե հենց այն ջրի և արևի խաղն է, որի մասին պատմում էի։ Ինչ է ծիածանը։ Ըստ էության դա ֆիզիկական երևույթ է, որը առաջանում է, երբ արևի ճառագայթները միաձուլվում են ջրի հետ, բայց չէ որ եթե մի քիչ ռոմանտիկ բնութագրություն տանք, պետք է ասենք, որ ասես երկինքն ու երկիրը այս յոթերան կամարով կապում են իրար ու սիրո խոստովանություն անում։ Մենք սիրում ենք այս գեղեցիկ ու հեքիաթային վայրում նոր հեքիաթներ հյուսել։ Չէ որ բնությունը ստեղծագործելու հնարավորություն է տալիս, նա ամեն բան անում է, որ մեր երևակայությունն ուղղակի ճախրի։ Իգուասուն այնքան գեղեցիկ ու դյութիչ է, որ եթե եկել ու հասել ես մեր մայրցամաք, ապա չես կարող այստեղից հեռանալ առանց այս գեղեցկությունը տեսնելու։ Երբեմն թվում է, թե սա ոչ թե ջրվեժ է, այլ ինչ-որ գեղեցկուհի փերիի վարսեր։ Սիրել հեռուստադիտողներ, ի դեպ, այստեղ կա վերելակ, որի շնորհիվ դուք ունեք հնարավորություն բարձրանալու վերև և տեսնելու ջրվեժները արդեն վերևի հատվածից։ Քանի որ այստեղ մարդիկ շատ-շատ են և նկարանելը շատ դժվար է, մենք հիմա վերելակով կբարձրանանք վերև ու կտեսնենք ջրվեժները էլ ավելի գեղեցիկ վայրից։ Բարձրանանք վերև։ Էլ ավելի մոտեցանք Սատանայի կոկորդ կոչվող հատվածին։ Այստեղ գրեթե հնարավոր չէ իրար լսել, որովհետև ջուրը շարրաչում է, բայց քանի որ անընդհատ խոսում էինք այս վայրի մասին, իսկ հիմա այսքան մոտեցել ենք արդեն, ուզում եմ նորից հիշեցնել, որ ամբողջ Իգուասուի ամենաբարձրադիր կետում ենք։ Իդեպ, այնինչ հիմա ինձ հյուրասիրել ես, աննկարագրելի համեղ է։ Իդեպ, վայելեք հայկական լավագույն սուրճը Ռոալ Արմենիայի, ես վստահ եմ ձեզ այն դուր կգա։ Իդեպ, սիրելի հեռուստադիտողներ, երբ ասացի, որ վերելակով պետք է բարձրանանք վերև, ահա վերելակը մենք դեռ վերևում չենք։ Մենք ուղղակի մի հատվածում ենք, որտեղից ևս շատ գեղեցիկ տեսարան է բացվում։ Նայեք այստեղ, նայեք։ Մենք արդեն վերևի հատվածում ենք և ինչ տեսարան այստեղից բացվում, տեսում եք ինքներդ։ Վարդան, այնքան ուրախ եմ քո ու քո խմբի համար, որ դուք հենց այսօր եք եկել Իգուասու։ Այս տեսարանը մի քանի անգամ ավելի վառ է ու գեղեցիկ։ Ջրերը միաժամանակ և շատ ակտիվ են և ոչ այդքան կատաղի, որ խանգարեն։ Եղանակը հիանալի է արևային։ Իդեպ, այսքան խոսեցինք, բայց ես կարծես թե քեզ չասացի, թե ինչ է նշանակում Իգուասու բառը։ Ընդկերենից թարգմանաբար այն նշանակում է մեծ ջրեր։ Իդեպ, սիրելի հեռուստադիտողներ, որպեսզի դուք տեսնեք, թե որտեղ ենք վայրկյաններ առաջ գտնվում, տեսեք ինչքան մարդաշատ է, որպեսզի հասկանաք, ինչ դժվար էր մեզ այս վայրից նկարանել։ Հիմա այնտեղ էլ ավելի շատ մարդիկ կան, քանի որ մենք եկել ենք վաղ առավոտյան, փորձեցինք ու ստացվեց նկարանելը, բայց այս պահին տեսեք ինչքան մարդաշատ է Իգուասուն։ Սիրելի
դիտողներ, ցանկանում եք հայտնվել այստեղ Իգուասում, Բրազիլիայի կողմից կամ Արգենտինայի, ինչ է ձեզ պետք դրա համար, ուղղակի այցելել Վարդան Travel. Իդեպ, եթե ցանկանում եք միանալ ինձ ու ինձ հետ միասին գալ այս հրաշալի ճամփորդության, ձեզ արդեն պետք չի գալ ոչ մեծ գրասենյակ եւ ոչ էլ զանգահարել. Ներբերնեք ձեր հեռախոսում Վարդան Travel հավելվածը եւ միացեք իմ խմբային ճամփորդություններին. Սիրելի հեռուստադիտողներ, Իգուասու իմ այցը շարունակվում է, իմ զբոսավարը արդեն ինձ սպասում է այն կողմում, որովհետև ջրվեժները տեսնելուց հետո եկավ ժամանակ այցելելու այստեղի ամենագեղեցիկ ևս այգիներից մեկը, որն անվանվում է Թռչունների այգի, այն իսկապես շատ հետաքրքիր է, այնպես որ հենց հիմա գնամ այն կողմ, գնեմ Տոմսը ու իմ զբոսավարի հետ հայտնվեմ արդեն թռչունների աշխարհում։ Հիմա բոլորը հարցնում են, Վարդան, ինչ արժեր Տոմսը դեպի այս պուրակ, այն արժեր 10,000 դրամ կամ 25 ամերիկյան դոլար, որն էլ ես վճարեցի ու մենք ունենք հնարավորություն հիմա մտնելու ներս։ Ինչու վճարումը կատարեցի American Express Gold Card-ի միջոցով, որովհետև այդ քարտը իմ անբաժան ընկերն է բոլոր ճանապարհորդությունների ընթացքում։ Վճարումը կատարեցի, հավաքեցի միավորներ, որոնք հետո կարող եմ Հայաստան վերադառնալիս փոխարինել տարբեր նվերներով։ Իմ զբոսավարը իմ կողքին է, գնացինք արդեն դեպի թռչունների աշխարհ։ Գնացինք, թռչունները մեզ են սպասում։ Ինչ մենք արդեն թռչունների այգում ենք ու տեսեք ինչ բնություն է շուրջ բոլորը։ Բարի գալուս թռչունների դրախտ։ Ուզում եմ միանգամից ասել, մենք այստեղ շատ ենք հպարտանում մեր պուրակով։ Այս պուրակում հավաքված են 200-ից ավել տեսակի թռչուններ ամբողջ աշխարից։ Այգում 1000-ից ավելի թռչուն է ապրում հիմա։ Իսկ այս ամենը իրականություն է դարձել միայն մի կնոջ շնորհիվ, ով մի օր որոշել է փրկել տարբեր վիրավոր թռչունների, ու քանի որ բավական հարուստ է եղել, որոշել է հիմնադրել մի պուրակ, որը հետագայում կդառնա այս թռչունների բնակավայրը։ Տեսնում եք, չէ, ինչ բարի է եղել այդ կինը, իդեպ նա այս պահին ողջ է, թե ոչ։ Նա հիմա ընդամենը 75 տարեկան է ու ներկայում բնակվում է այստեղ։ Ծնունդով այս կինը Բրիտանիայից է, ծնվել է Անգլիայում, սովորել ու գիտական աստիճան է ստացել հայրենիքում, հետո տեղափոխվել է Հարավային Աֆրիկա, որտեղ իր գործունեությունն է ծավալել եւ ուսումնասիրել կենդանիներին ու թռչուններին։ Այնտեղ հանդիպել է իր ապագա ամուսնուն, նրանք սիրահարվել են ու ամուսնացել։ Վարկյաններն եմ հաշվում, երբենք այդ թռչուններին ի վերջո տեսնելու։ Գնացինք։ Խնդրեմ, նայիր, թե ինչ գեղեցկություն է, ֆլամինգոներն են, նրանք, որոնք ավելի վարդագույն են, այստեղ են բերվել Չիլիից, իսկ սպիտակ ֆլամինգոները Աֆրիկայից են, Աննան, այդպես է հիմնադիր կնոջ անունը, լավ տիրապետում է անասնաբուժական բոլոր հմտություններին, նա գիտնական է, գիտի, որ ֆլամինգոներին խնամելու կարևորագույն նախապայմանը թարմ ծովամթերքն է, այսինքն, որպեսզի նրանց գույնը վառ մնա, միշտ թարմ ծովամթերք պետք է ուտեն։ Այգին համալրված է նորագույն տեխնոլոգիաներով, որի այցելուները հնարավորին մանրակրկիտ կտեսնեն բոլոր բնակիչներին։ Տես, այստեղ էկրանին երևում է, թե ինչպես են այգու մրջյունները պայքարում վնասատուների դեմ։ Նրանք վերացնում են այն մոլախոտերն ու վտանգավոր միջատներին, որոնք կարող են վնասել օրինակ թռչուններին։ Հենց այս պահին կարող ենք տեսնել, թե ինչպես են մրջյունները փրկում ծառը։ Սա մի հիանալի գործակցություն է, որը ասես մարդը հորինած լինի, միշտեղ իրականում լավագույն կազմակերպողը մայր բնությունն է։ Տեսնում եք, շուրջ բոլորը այսպես LED էկրաններ են տեղադրված, եւ երբ դու զբոսնում ես այս պուրակում, ունես հնարավորություն միանգամից պատկերավոր տեսնել այն ամենը, ինչ շուրջ բոլորն է։
Այստեղ երևում է, թե ինչպես են թռչունները մասնակցում ծառերի սերմերի տարածման գործընթացին։ Բնության մեջ ամեն բան է հաշվարկված, որպեսզի ծառը լավ աճի, այն պետք է որոշակի գործընթացներ անցնի, որպեսզի դրա սերմերը տարածվեն ու ծանրություն չդառնան արմատի համար։ Դրանք պետք է ժամանակին թափվեն ճյուղերից։ Դենայի, տես թե ինչպես է թռչունը իր սնունդը հայթայթելու համար կծահարում այդ սերմերը ու գցում ներքև։ Իդեպ տեսեք ինչ հետաքրքիր դռներ են այս կողմում, ինչու, որովհետև ամբողջությամբ տարածքները կետ արկետ ցանցապատ են եւ թռչունները գտնվում են ներսի հատվածում։ Եվ մենք այսպես հյուր ենք գնում այս պահին իրենց մոտ, եւ ցանցերը ինչի համար է, որպեսզի թռչունները հանկարծ չհեռանան իրենց տարածքից։ Հարկավոր է այսպես բացել դուռը։ Այո, ամեն բան մտածված է։ Եվ մտնում ենք իհարկե ներս։ Ինչ թռչուններ ենք այստեղ տեսնելու։ Սա թութակների համատիրությունն է։ Նրանք բոլորն ապրում են այստեղ, իրենց բնական միջավայրում, ձվադրում են անում, ձագեր ունեն։ Ենթակառուցվածքն այնպես է մշակված, որ երբ թռչունները ձվադրման փուլում են, նրանց որևէ մեկը անհանգստություն չի պատճառում։ Իդեպ այգին շատ գեղեցիկ է ու շատ մեծ, եթե ցանկանում եք այստեղ շրջել, ձեզ հարկավոր է 3 կամ 4 ժամ, որպեսզի դուք կարողանաք բոլոր թռչուններին տեսնել։ Թռչունների աշխարհը զարմանահրաշ է։ Երբ հետևում ես նրանց առօրյային, հասկանում ես, որ նրանք էլ մարդու պես օրենքներ ունեն, որոնց ենթարկվում են։ Խնդրեմ, այս կողմի վրա եւս մի համայնք է։ Ամեն մի այս անցքը, ասես բնակարան լինի, որտեղ ապրում են ընտանիքներ, որոնք մեր հսկողության տակ են։ Նրանք իսկապես փոքրիկ համայնքներ են ձևավորում եւ ապրում հենց այդ համայնքի կարգ ու կանոնով։ Ապա բարևիր նրանց։ Իդեպ ինչն է հետաքրքիր, որ այգին գրավում է ոչ միայն երեխաներին, այլ մեծահասակներին եւս, եւ շնորհակալություն իսկապես այդ տիկնոջով Անգլիայից է, որ ստեղծել է նման վայր, որ այդքան ուրشادիր է եւ հոգատար այս թռչունների հանդեպ, եւ մենք էլ ունենք հնարավորություն գտնվելուն պես այստեղ Բրազիլիայում այցելել այս բուրակը։ Կրանք այն կողմ։ Այս այգին մերձարևադարձային անտառների տրամաբանությունն ու բնավորությունն ունի, որովհետև հենց այդ գոտում է ստեղծվել։ Բույսերը, հողը, միջատները, կենդանիները բոլորը համապատասխան են հենց մերձարևադարձային կլիմայի օրենքներին։ Իրականում ամեն բան պահպանվում է այնպես, ինչպես կա։ Բարեբախտաբար հողը հայտնվել է հոգատար ու բանիմաց մարդկանց ձեռքերում։ Տիկին Աննան ու ամուսինը շատ ցածր գնով են ձեռք բերել հողատարածքը։ Հիմա այս հողն անգին է, անհարմար է, որ դրա համար որևէ մեկը կարողանա գին վճարել։ Դե իհարկե, Աննան չի էլ վաճարի իր համար կարևորագույն վայր դարձած այս հողատարածքը, բայց անգամ եթե վաճարեր, այն հիմա այնքան բարձր արժեք ունի, որ հազիվ թե որևէ մեկը գնի։ Սրանք իսկապես բարեբեր հողեր են, էլ չեմ ասում բուսականությունն ու եզակի ծառերը։ Այս տարածքում կա 2 ծառ, որոնք արդեն 3000 տարեկան են։ Մենք հիմա այգու իմ ամենասիրելի ու սպասված վայրում ենք, ինչու՞, հիմա կհասկանաք։ Բարի գալուս հրաշքների աշխարհ, Վարդան։ Դու եւ քո հերոստադիտողները հիմա եզակի ու հազվադեպ հանդիպող կապույտ թութակների զույգի բնակարանում եք։ Նրանք աննկարագրելի գեղեցիկ են ու շատ թանկարժեք։ Ամեն մեկը գնահատվում է 250,000 ամերիկյան դոլար։ Բնականաբար որևէ մեկը չի վաճառում, բայց իրականում նրանք այստեղ են հասել միայն Աննայի շնորհիվ։ Կասեք, փաստորեն այս թռչունները բացարձակապես անվտանգ են, որտեղ մարդիկ այստեղ շատ մոտ են թռչուններին։ Իհարկե, նրանք բոլորը, այստեղ գտնվող ամեն մի թռչուն ապրում է իր բնական միջավայրում։ Մարդկանց թույլ չեն տալիս թռչուններին դիպչելու խանգարել, բայց կարելի է մոտենալ, լուսանկարել։ Պարզապես պետք է ամեն բան անես, որ չխանգարես նրանց անդորը կամ էլ հանկարծ չվնասես։ Իդեպ տեսնում եք ինչ շատ են այս թռչունները այստեղ եւ ինչպես են անվերջ աղմկում, բայց դա եւս շատ հետաքրքիր է։ Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել այսօրվա հրաշալի ու հետաքրքիր օրվա համար։ Ես դեռ կշարունակեմ այս բուրակում շրջել, որտեղ այստեղ ունեմ ժամանակ, իսկ հեռանալ իհարկե մենք նկարանող թիմով չենք ցանկանում։ Եվ վերջում ուզում եմ ձեզ նվիրել Հայաստանի լավագույն մսամթերքը արտադրող բեկոնի ամենահամեղ պրոդուկտը, որը այն կողմում արդեն տեղադրված է։ Սիրով այսօր երեկոյան վայելեք ու մտովի տեղափոխվեք Հայաստան։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ շատ։
Ասում եմ, չէ, կոնկրետ հենց այս կետում մարդիկ կանգ են առնում 1 ժամ կամ միգուցե նաև ավելի, որովհետև սա թե փոքրերի, թե մեծահասակների ամենասիրելի կետն է այս պուրակում։ Ճիշտ է, արդեն մեր զբոսավարը ինձ հետ չէ, բայց դա չի խանգարում ինձ շարունակել շրջել այս այգում և տեսնել այլ ավելի թռչունների և ոչ միայն։ Հայտնվեցինք արդեն այլ վայրում, որը ևս ինչպես տեսնում եք ցանկապատ է ամբողջությամբ և թռչունները հեռանալ այստեղից չունեն հնարավորություն, իսկ հյուրերն է գալիս են այստեղ տեսնելու նրանց։ Այն կողմում նաև կրեաներ եմ տեսնում, մի խոսքով մանկության գիրկն եմ ընկել ու վայելում եմ այս րոպեները։ Տեսնում եք ամենուր ներկայացված են, թե ինչ թռչունների այս հատվածում կարելի է հանդիպել, կարող եք տեսնել նրանց նկարները, անվանումները թռչունների, ինչպես նաև ինֆորմացիա այդ կենդանիների մասին։ Ամեն բան պարզ ու հասանելի։ Տեսնում եք ինչ ծանրաբեռնված օր, բայց նաև հաճելի օր, փորձում ենք ամեն բան հասնել ու ամեն վայր ձեզ համար նկարանել։ Ու քանի այս պահին միայնակ եմ ու կա ազատ րոպե, ինչ եմ անում, վայելում եմ իհարկե սուրճ, իսկ եթե սուրճ, միմիայն Royal Armenia. Ասում էի չէ, թռչուններից բացի այստեղ այլ կենդանիներ ևս կարող եք տեսնել։ Ահա, այս հատվածում բնակվում են արդեն կոկորդիլոսները։ Իսկ օրվա ամենավերջում, երբ ժամանակ կհանգստանալու, իհարկե մեր թիմը ու ես քաղցած ենք։ Իրականում այստեղ պուրակում շատ տաք ուտեստներ չկան։ Վաճառում են նման սենդվիչներ, որոնք արագ սննդի համար են, բայց իհարկե փրկության է գալիս բեկոնի որակյալ մսամթերքը։ Դե ինչ այսօր այս քանը, կարծում եմ հետաքրքիր էր, իսկ իմ ճամփորդությունները շարունակվում են, այնպես որ կհանդիպենք ուղիղ 1 շաբաթ անց ATV-ի եթերում։ Սպասում եմ ձեր նամակներին իմ Facebook-յան, YouTube-յան, Instagram-յան և TikTok-յան էջերում։ Առայժմ։